Ampus apelüsyon, kendiniz nasıl var? Ampus apeli yoku banka, mahnu harkele. Sonra mınatsat zaman inçiz kareli kusafel. Yekrorta, anonsum ez gırvatsa gor yes, hovede astani giragul mamini antamın. Yes, giragul mamini antam. Dövete bir dega bağlı. Yerpek oreve kusatsakan, paştun hangarlan çem unetsel, verçi ankan usanovakan, nülsan, nüsmakan, eriz kızları imasına kursun. Բարձրության անդամ են այն ժամանակ, երբ ուսակցությունն արգելված էր եւ ընդգծում էին քննադատը։ Դա ուղղակի կարծիքա ներկայացում։ Իրոք երբ եկավ հրավերքը մասնակցելու բանավեճի, մեր խնդրանքն այն էր, որ մյուս կողմը լիներ մեկը կամ նրանք, ովքեր կամ քաղաքական պատասխանատվություն են կրում այս որոշման համար, կամ տեխնիկական պատասխանատվություն, այսինքն ովքեր, որ այս չակերտավոր արդյունավետության բարձրացման արխիտեկտուրայի հեղինակներն են։ Ամեն դեպքում մենք անիշով ունենք, ես կկործեմ ներկայացնել ուսակցության մոտեցումները նաև ին որպես պրոցեսային կառավարման վերաբերյալ քիչ թե շատ դիտելիք ունեցող մարդու տեսակետները։ Օրենքի նախագծի վերաբերյալ Հայաստանի իրավիճակության Հայաստանի գերագույն մարմինը բավականաչափ ընդարձակ հայտարարություն է տարածել, ես չի ուզնադրան անդրադառնալ, համար կփորձեմ մի քիչ ավելի մանրամասն ներկայացնել տեխնիկական եւ ինչ-որ չափով նաեւ քաղաքական ռիսկերը, որը ես տեսնում եմ։ Այդ որոշման հետ կապված, նախաձեռնության կապված երեք մտահոգություն ունենք։ Առաջինը արդյունավետության հետ կապված, ինչ հասել է արդյունավետությունը։ Եթե նաև կառավարության կայքը, նիստերի օրակարգերը, իդրաֆտ կայքը կտեսնեք, որ ցանկացած փոքր, նույնիսկ փոքր փոփոխության ժամանակ բավականաչափ ընդարձակ, համապարփակ, խորը հիմնավորումը ներկայացվում, թե ինչով է պայմանավորված այդ իրավական ակտի անհրաժեշտությունը։ Այս պարագայում մենք ունենք ընդհանրապես մի նախադասություն կառավարման համակարգի արդյունավետության բարձրացման համար։ Եթե մենք խոսում ենք կառավարման համակարգի արդյունավետության բարձրացման վերաբերյալ, ապա պետք է նախ սահմանենք, ինչ հասել է կառավարման համակարգի արդյունավետություն։ Դա նոր տերմին չէ, այդ տերմինը նոր չստեղծվեց։ Եթե բացենք օրինակ համաշխարհային համակարգի կայքը, այնտեղ կա որ կառավարման համակարգի արդյունավետությունը պայմանավորված է հանրային ծառայության որակով, քաղաքացիական ծառայության որակով եւ քաղաքացիական ծառայության անկախությամբ քաղաքական ճնշումներից, կառավարությունների կառավարությունների կողմից քաղաքականության մշակման եւ իրականացման որակով, հայտարարված նպատակներին հավատարի լինելու աստիճանով։ Որևէ տեղ որևէ բան չի խոսում, որ արդյունավետությունը պայմանավորված է նրանով, թե դու քանի նախարարություն ունես, 17 նախարարություն ունես, թե 12 նախարարություն ունես, որտեղ այդ տեքստը մի նախադասությունը, որ կարդում ես, առաջին տպավորությունը, որ ես ստանում, այն է, որ ավելի դժվար է 17 նախարարի հետ աշխատել, քան թե 12 նախարարի հետ, դամար մի վարչապետ, երկու փոխ վարչապետ գերադասում են աշխատել 12 նախարարի հետ, քան թե 17 նախարարի հետ, արդյունավետության բարձրացման այն հիմնավորում ես չտեսա։ Միգուցե սխալվում եմ, բայց այդ մի նախադասությունը այդ եզակը ստիպում է մտածել, որ միգուցե դա է պատճառը։ Որովհետև եթե մենք ուզում ենք բարձրացնել արդյունավետությունը, պետք է կարողանանք հասկանալ, ինչով է անարդյունավետ, կամ արդյունավետության աստիճանը այսօրի չքան է, եւ մեր ձեռնարկելի քաղաքականության արդյունքում արդյունավետությունը ինչ չափով է բարձրանալու։ Հա ինչպես ենք չափում, օրինակ ասում ենք բանկը արդյունավետ չէ, որովհետև ենթադրենք սեփական կապիտալի եկամտաբերությունը 2%։ Ասնոք չէ, շատ ցածր է, պետք է բարձրացնենք։ Կամ ես ֆինանսական ուրեմն անալոգիաներ եմ բերում, որովհետև այս արխիտեկտուրայի հեղինակները հիմնական ֆինանսական ուղղվածություն ունեցող մարդիկ են։ Լավ, կամ ասում ենք անարդյունավետ է, որովհետև վարկային պորտֆոլիոն դասակարգված վարկերի համամասնությունը շատ բարձր է, պետք է քանել ձեռնարկենք, որ այդ պորտֆոլի որակը բարձրացնենք։ Այն նման որևէ բան չկա, որպեսզի կարողանանք ճիշտ բարձրացնել արդյունավետությունը, դա դիտական մոտեցումն ինչ է, նախ պետք է դնես թիրախը, ինչ ենք ուզում հասնենք, ինչ գործառույթներ պետք է իրականացի, որպեսզի մենք հասնենք այդ նպատակին։ Հա,
Օրինակ, եթե մենք ուզում ենք բարձրացնել գյուղատնտեսության մեջ, ասենք, արդյունաբերության բուսաբուծության մեջ, հա մենք կարող ենք ասենք կամ ուղղակի գյուղացիներին որակյալ սերմացու ենք տալիս, կամ ասում ենք գումար ենք քեզ տալիս, գնա որակյալ սերմացու գնի, կամ ասում ենք մենք քեզ գումար կտանք կամ սերմացու կտանք, եթե դու իրականացես հենց այս քաղաքականությունը, օրինակ ասես ցանցաշրջանառության։ Այսինքն պետք է գործառույթները ստակեցնենք, որևէ գերատեսչության գործառույթների հստակեցման մասին գոնե այս նախագծում չկա, գոնե հրապարական ելույթները, որոնք եղել են, ես չեմ լսել, եթե եղել են, ներողություն եմ խնդրում, ես խոսեմ հիշեցրեք, նա մասին կխոսենք։ Այնուհետև պետք է արդեն անդրադառնանք, թե ինչ բիզնես գործընթացներ պետք է բիզնես պրոցեսներ պետք է իրականացնեն, որ այդ քայլերը, այդ գործառույթները իրականացնեն։ Եթե մենք հստակեցնում ենք բիզնես գործընթացները, բիզնես պրոցեսները, բերմոտ գալիս է արդեն պրոցեսի ռեսուրսային հաշվարկի խնդիրը։ Այստեղ մենք անդրադառնում ենք այդ 10,000 մարդու, հա, ինչքան մարդ է մեզ անհրաժեշտ, տվյալ գործընթացը, տվյալ բիզնես պրոցեսը իրականացնելու համար։ Եվ միայն այդ հստակեցումից հետո մենք կարող ենք ասենք, մենք ունենք ապարատի ուղղացում, թե չունենք ապարատի ուղղացում։ Այս պրոցեսն իրականացնելու համար ինձ պետք է 10 հոգի մարդ, մենք ունենք 14 հոգի մարդ, ուրեմն ունենք 40% ուղղացված ապարատ, պետք է իջացնենք 10 հոգի, հա, բայց այդ 10% իջացնելը կամայական չպետք է լինի, պետք է գնահատենք, թե այդ 10 հոգին, որոնք մեզ անհրաժեշտ են, ինչ կոմպետենտություններ պետք է ունենան, ինչ գիտելիքներ, ինչ հմտություններ պետք է ունենան, եւ գնահատենք այդ 14 հոգուն, որովհետեւ միգուցե 14-ից 9-ը չունեն այդ հմտությունները, եւ մենք ստիպված պետք է 9 հոգուն հանենք, 5 հոգուն ընդունենք աշխատանքի, հա, դա գիտականորեն ճիշտ մոտեցում է, այդ մոտեցումը ես չեմ տեսնում ոչ փաստաթղթի վրա, ոչ տարբեր ընդդիմախոսների հետ հրապարակային եւ ոչ հրապարակային բանավեճերի ժամանակ։ Այդ շարի գլորողները պետք է հասկանան, ինչու են մարդիկ շարի գլորում, եթե այդպիսիք կան։ Կարող է շարի են գլորում, որովհետեւ իրենք որևէ գործառույթ չեն իրականացնում, բիզնես պրոցեսները կամ նույնիսկ այս նվադրության պատմիսներով մարդիկ դուրս են մնացել։ Այս դեպքում արդեն իրոք անհրաժեշտությունը առաջանում հաստիքի կրճատման, կամ կարող է այդ մարդիկ շարիկ են գլորում, այդ ներողությունը կարգատությունը կրկնելու համար պարբերաբար է դա կրկնում, որովհետև իրենք չունեն այդ հմտությունները, որպեսզի կարողանան աշխատեն, եւ շարիկ են գլորում։ Եթե մենք այդ հաստիքները կրճատենք, այդ մարդկանց անենք, միևնույն է արժանապատվությունը չի բարձրանա, որովհետև այդ մարդիկ չեն անում այն, ինչ որ պիտի անեին։ Հիմա իրենց որ հանեն, մեկ այն, ինչ որ պիտի անեին, չի արվի։ Այո, փող կխնայենք, բայց արդյունքի չենք հասնի, այն արդյունքի չենք հասնի, որը մենք այսօր ունենք։ Լավ, այսինքն եթե մենք հայմատենք, ինչ ունենք, երկու տարբերակ ունենք, կամ հաստիկը կրճատենք, կամ մարդուն հանենք, էականորեն տարբեր մոտեցումները հանենք, լավ մարդու բերենք, որակյալ մարդկանց բերենք, թե ուղղակի կրճենք, հաստիկը կրճատենք, այս տարբերակումը ես էլի չեմ տեսել, որովհետև հիմնավորում ինչ է գալիս, քաղաքական ուրեմն անհրաժեշտություն է եղել, մարդկանց են ավելացրել, դրա համար հաստիկները ուղղացվում են, բայց թվերով որևէ բան չկա, որովհետև կարող է քաղաքական մարդուն բերել, քաղաքականությամբ մոտիվացված մարդուն բերել եղած հաստիկի վրա, ոչ թե դրացուցիչ հաստիկին ավելացրել, կամ ավելի վատ մեկին ասեն դիմում գրի, իրանց սպասարկության ներկայացուցիչին են բերել, բայց դա չի նշանակում, որ հիմա էլի մեխանիկորեն պետք է լյուստրացիայի գնանք, ասեն գիտես դու հանրապետական ես եղել, քեզ քաղաքական պատկանելության պատճառով են վերել, քեզ հիմա պետք է հեռացնեն, պետք է հստակ դիտական մոտեցում ցուցաբերենք այս խնդիրներին, հա, հստակ լինի բերենք, ինչ են հասկանում արդյունավետություն ասելով, ինչ քայլերով ենք մենք գնում արդյունավետության բարձրացմանը, եւ ինչ ռեսուրսների անհրաժեշտություն մենք ունենք այդ արդյունավետության մակարդակին հասնելու համար, հստակ չափելի։ Կա բիզնեսի օրենք, չես կարող կառավարել, այն ինչը չես կարող չափել։ Մեր կառավարությունը այն ժանտախտի նման հերոյի պատում ցանկացած չափելիությունից, ցանկացած թվերից։ Սա ուրեմն առաջի մտահոգությունը ունի։ Երկրորդ մտահոգությունը դա այդ նախարարությունների միավորումն է։ Ինչու գյուղատնտեսություն եւ էկոնոմիկա։ Այսինքն ես որևէ տեղ չեմ տեսել որևէ հիմնավորում, թե ինչու պետք է գյուղատնտեսությունը գնա էկոնոմիկայի նախարարության մեջ։
Մեր երկիրը էապես գյուղատնտեսական երկիր է։ Հնայի շուրջ 15% մի բան էլ ավելի գալիս է գյուղատնտեսությունից։ Եթե դրան գումարենք նաև գյուղատնտեսական վերամշակումը, մոտ 40%-ն է գալիս հնային։ Այսինքն մենք ուզում ենք դա չէ, չենք ուզում, բայց ելի որոշ ժամանակ հաստատ ագրարային է լինել։ Որպեսզի Հայաստանը դադարի կոչվել ագրարային, պետք է ոչ թե գյուղատնտեսությունը սպանել չակերտավոր, այլ տնտեսության մյուս ճյուղերը զարգացնել։ Ես հասկանում եմ, որ շատ ուրեմն ինտելեկտուալ է խոսել 4-րդ պոստինդուստրիալ հեղափոխության մասին, թվային կենսաբանական և ուրեմն բիոլոգիական երևույթ, թվային տեխնիկական և կենսաբանական համակարգերի միավորման մասին, նանոտեխնոլոգիաների մասին, բայց դրան հասնելու համար մենք շատ երկար ճանապարհ ենք։ Այսօր մեր երկրի զգալի մասը գյուղատնտեսությամբ է զբաղվում, 500,000 մարդ գյուղատնտեսությամբ է զբաղվում, և մեր նպատակն է հնարավորինս ավելի արդյունավետ դարձնել պետական ագրարային քաղաքականությունը և աջակցությունը մեր հողօգտագործողներին։ Եթե համեմատենք Հայաստանի կողմից տրամադրվող աջակցությունը հայ հողօգտագործողներին, կտեսնենք, որ շուրջ 3 անգամ ավելի, եթե նայենք ուրեմն գյուղատնտեսական բյուջե գյուղատնտեսական հնարավորությունը, ոչ 3 անգամ ավելի քիչ է, քան թե մեր հարևան Ադրբեջանում, Վրաստանում կամ Ռուսաստանում։ Իսկ մենք այսօր ռուսական շուկայում մրցում ենք ադրբեջանցիների և վրացիների հետ, տեղում մրցում ենք ռուսաստանցի արտադրողների հետ։ Այսինքն փոխանակ մենք մտածենք, ինչպես ավելի շատ օգնենք մեր գյուղացիներին, ինչպես ավելի արդյունավետ աջակցենք մեր գյուղացիներին, ուղղակի որոշենք միավորենք իրար հետ։ Միավորման համար հիմք պետք է ծառայի գործառույթների նմանությունը։ Նախ պետք է ապահովել յուրաքանչյուր գերատեսչության արդյունավետություն, հետո հասկանալ, պետք է արդյոք միավորել թե չէ և որն է միավորման հիմքը, ինչու գյուղատնտեսություն և էկոնոմիկա և ոչ թե էկոնոմիկա և ֆինանսներ։ Պարզ, այսինքն կառավարության անդամներին, ովքեր քննարկել են այդ որոշման օգտին, ուղղակի հարցնեն, ինչու գյուղատնտեսություն և էկոնոմիկա և ոչ թե էկոնոմիկա և ֆինանսներ։ Ոչ թե օրինակի համար այն և ոստիկանություն հավասարը ներքին գործերի նախարարություն, որն այն բազան, որը միավորման հիմք է հանդիսանում։ Դա չկա։ Եվ վերջի վերջը, եթե մենք ունենք ուրեմն 2-3 ան ոչ արդյունավետ կամ ոչ բավարար արդյունավետ գերատեսչություններ, եթե մենք դա միավորում ենք իրար հետ, դրանից արդյունավետությունը չի լավանա։ Անարդյունավետների գումարը արդյունավետություն չի դառնում։ Այսինքն նախապես պետք է աշխատել, հասկանալ, ինչն է պատճառը, որպեսզի որ այդ գերատեսչությունը արդյունավետ չէ, հետո արդյունավետությունը բարձրացնենք։ Բարձրացնենք, վերջացնենք, նոր մտածենք, պետք է միավորել, թե չէ։ Օրինակ Վրաստանում ունենք գյուղատնտեսության և բնապահպանության նախարարություն, իրենք ունեն գյուղատնտեսության և բնապահպանության նախարարության, դա հիմնավորումը ստակ է։ Մարդիկ հետևում են եվրոպական օրինակին, որտեղ եվրոպական գյուղատնտեսական քաղաքականությունը 3 նպատակ ունի։ Ուրեմն բարձրացնել բարենային ապահովությունը, բարձրացնել գյուղատնտեսության զբաղվողների եկամտաբերությունը և պահպանել կենսակերպը և ապահովել գյուղատնտեսության կանոնությունը։ Գյուղատնտեսության կանոնությունը նշանակում է օրինակ հողը ոռոգելու համար գետերի հերը չանիծել կամ ասենք անասունների արածացնելու համար անտառները չկտրել։ Եվ ահա այդ պրամաբանությունից դրդված մարդիկ միավորում են գյուղատնտեսությունը և բնապահպանությունը։ Մեր մոտ է տրամաբանական հենքը, որը ստիպում է միավորման մասին խոսել, ես չեմ տեսել։ Ես համար ցանկալի կլներ, որ հիմա Անժելայի փոխարեն լիներ այն մարդը, որ այդ օրենքը գրել, դուք մեջտեղ լինեք, ինքս մեր ինդիմաց։ Ձեր համաձայնությամբ գնացել է սա, որտեղ բյուջեի փող չկա, դա։ Չգիտեմ, եթե բյուջեի փող չկա, ուրեմն պետք է լիներ ծախսարձնավետության հաշվարկ, այսինքն ինչքան փող ենք մենք խնայում։ Կրճատելով ինչքան փող են խնայում, այդ գումարը որտեղ է գնում։ Որտեղ վերջերս Վաչե Գաբրելյանի շատ ծավալուն և շատ մանրամասն հոդվածը լույս տեսա, որը ապացուցում է, որ պետական, ուրեմն, ծախսերի նվազեցումը խիստ ռիսկային է։ Եթե համեմատում ենք պետական ծախսի հնարաբերությունը, մենք առանձինել շատ ավելի ցածր վիճակում ենք գտնվում։ Առանձին շատ ավելի ցանր վիճակում ենք գտնվում, լրացուցիչ կրճատումը շատ ծանր հետևանքներ կարող է բերի։ Վերջերս ամերիկյան նախագահի ապագա թեկնածուներից մեկ ամենաշատ ուրմասին խոսում ենք, Ալեքսանդրա
ocazia cortes. Înțelegi că lui nu master coșum, menca anun ca de masterulescum, este talis este masterulin. Tu harvazi tătis de nume, pentru că va pare. Bați este daie păcăra. Cine martin bine suiște nașenă este stânul, vescan gumare închinaiu, este gumare înșoptele ugu. Mi puse gumare închinaiu, mă vor pici urbi vor. Haurin pădama vori pochare, haur iarăsne tu pădama vor pahar. Ești ce vine? Hașfar că cine tese lupte se. Ce este? Ei, ierul, când tine vorăm, este mătăhau cum e, dar e cărceatvoh, martcans, ceapata vină. Bancul unite, bancul într-un mod când își anapă banchii tănăi nuțiun, banchii tănăi nuțiun, foarte vorbe, banchii tiroci, pare că ți-a masin mătațel, e de dacă anjul meu cărceatul, îmi rămâne ca alt martcans ca avea cărceate. E de așa că încă doresc de tip anjnele catar, îmi rămâne ca anjul ca avea cărceate. Petacan caravar m-am meci, ai multe sume, am tuneli 5. Dar bolone merg haakhatsiner nayn yev petutyuna partavor e yura patasxanatve yurakanchur haakhatsu hamar anqart anits at haakhatsin khvarkel e yergdashinki oktin dem e khvarkel yergdashinki oktin te entanapes entutyunerin chi masnatsa ha inch e linel et mart archar et 10000 hokin inch en anel der hima 10 heto chi gitem inch kan ha inch e linel et mart archar Ինչ նպաստ ենք վճարելու, այդ նպաստի իշխանով կխժրի են խնդրահավությունը, այդ մարդկանց համար վերապատրաստման դասընթացներ են կազմակերպելու, թե այդ մարդկանց տոմս ենք առնելու, ասենք ախպեր վերկաս գնաճու փոթկայլ մեզ մի խանգար։ Այդ հարցերը, որը էլի որևէ անդրադարձ չկա այդ մարդկանց նկատմամբ։ Եվ այս երեք ուրեմն գործոններն են մեզ ստիպում են բավականաչափ սկեպտիկ և ոչ վերաբերվել այս փոփոխություններին և քննադատաբար մոտենալ այս մոտեցումներին, բայց մենք միայն չենք քննադատում, մենք նաև լուծումներ ենք առաջարկում, օրինակ առավոտյան ծրագիրը 50-55-ի սահմաններում որ կար, մենք երևի 30-ի սահմաններում գրախոսական ընդդեմ առաջարկություններ ենք ներկայացնում։ Այս ամենը մաս 3 պատճառներն են, որը 3 գործոններն են, որոնց պատճառով մենք այս մոտեցմանը խիստ դեմ ենք, այդ անորոշության շղարշին քիչ դեմն։ Չի կարելի խոսել կրճատումների մասին, առաջնային կրճատումը կարող է լինել գործիք նպատակին հասնելու համար։ Շեշտը չպետք է գործիքի վրա դրվի, շեշտը պետք է նպատակի վրա դրվի։ Նպատակը չեն ճանաչում, ինչին են ուզում ասել։ Պատկերացնում եք, ուրեմն մի մարդ, որը պետք է ուրեմն ղեկավարի կրթությունը, գիտությունը, մշակույթը, սպորտ և երիտասարդությունը, այդ նապալինի հավասար մարդ պետք է լինի։ Ինչ բեր են դնում, ինչ ծարավ, ինչ ստրես են տալիս այդ նախարարը, որը ամբողջ այդ գործունեությունը չի կարելի։ Դոնպաչյան, կառավարման ոլորտի ներկայացուցիչ պետության գործընկերները կանխատեսում են ապահովել, թե դեր ունի միավորն կամ ներկայացուցիչ, ապա դոնպաչից կհասկանան, թե որի որտեղ ինչը պահեն, ոնց պահեն, ինչը պահեն, ինչը պահեն։ Ես այսպեսի մի մարդ կարի առաջ առաջ հասկանալու, թե ինչ ունենք, ինչ չունենք, միավորման է, հետո փոքրիկ ամեն ինչ կարող է։ Ինչ ասեմ, պրակտիկանում եմ ասում։ Մեր հիմնական դժգոհությունը ցան է, որ ամեն ինչ հաշտապ դարձ, առանց կշռադատված, առանց նախատմամբ։ Իհարկե միջազգային պրակտիկան կա, նախարարությունները միավորվում են, նախարարությունները կիսվում են, աշխատակազմը պակասում, աշխատակազմը ավելացում, բայց դա պետք է կշրադատված լինի, մենք խոսում ենք մարդկային ճակատագրերի մասին, եւ ոչ թե սնդիկի շարիկների մասին, ոչինչ գլորում ենք, ծնում ենք իրար, կիսում ենք, մեծացնում ենք, պակասացնում ենք։ Ցանկացած քայլ պետք է կշրադատված լինի, պետք է ապացուցվի դրա արդյունավետությունը։ Սենց հիմա մի բան անենք, հետո տեսնենք վերջի ինչ կլինի, եթե վատ կլինի, էլի հետ կբերենք, ներողություն եմ խնդրում, դա լուրջ չէ։ Հստակ, այս քարին ենք դիմում, որովհետև այս նպատակին ենք ուզում հասնենք, այս արդյունքն ենք ուզում արձանագրենք, այս գործիքով ենք ուզում այս արդյունքին հասնենք, կրճատվող մարդկանց համար էլ, ահա այս լուծումն ենք առաջ։ Ուրեմն դաշնակցության հետագակայլերի մասին, հա՞, եկեք դուք փորձեք։ Ուրեմն դաշնակցության հետագակայլերի մասով, պետք է հարցը տա նաձ օգտի լիազորված են դաշնակցության անձը։ Ինչ կանոն ոչ ձեր լիազորությունները, այսպես ասեմ, դաշնակցականները։ Իմ լիազորությունն է, ասում եմ, որ այդ հարցը պետք է դիտել գերագույն լայնին։ Լավ։ Իսկ
դնես հացնել ձեզ տալ ռիսկի խմբի համանապատակ դեպի հայտարարության կարծիքը։ Այսքան կարծեմ սառության ծողեն միստի խմբի նախագահներն ասում են, որ ահա այս են ռամկանը, որտեղ չդիանակում են, որտեղ պետք է որոշումները կառուցվեն, այդ փորձան այդ իշխանությունները պետք է փորձեն, այդ շրջանակները այլան։ Ճնշում է Հայաստանի վրա և անկախ նրանից ինչպես ենք մենք վերաբերվում Հայաստանի այսօրվա կառավարությանը, արտաքին հարցերում պարագաների հարցում միասնական ենք և ոշկամերում ենք կառավարությանը, որպեսզի վերջինս կարողանա ցանկացած ճնշումից խուսափի, ցանկացած հակահարելու ճնշումից խուսափի։ Շատ լավ։ Չունեք հարցեր։